Սեպտեմբեր 28-ը կատաղության դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Հիվանդությունն առաջանում է շան կամ կատվի կծելու հետևանքով, երբ ախտահարվում է կենտրոնական նյարդային համակարգը։ Ըստ ՀՀ առողջապահության նախարարության պետական հիգիենիկ և հակահամաճարակային տեսչության գլխավոր մասնագետ Լիանա Թորոսյանի, Հայաստանում հիվանդության դեպքերը հաճախակի չեն։ Կատաղության հիվանդությունը Հայաստանի Հանրապետությունում վերջին անգամ արձանագրվել է 2008 և 2009 թվականին, ունեցել ենք համապատասխանաբար 1 և 2 մահվան ելքով ավարտված դեպքեր։ Դա Շիրակի և Լոռու մարզերում է արձանագրված։ 2009 թվականից մինչ 2015 թվականի սեպտեմբերի 28-ն ընկած ժամանակահատվածում կատաղության դեպքեր Հայաստանի Հանրապետությունում չեն արձանագրվել։ Ինչու՞։ Բայց կենդանիների կողմից կծվածության դեպքեր բազմաթիվ են և կան, և թափառող կենդանիների, և վայրի կենդանիների, և կրծողների կողմից։